Մանուկյան բառաթիվի հարգելի պատգամավորներ, ես ուզում եմ անդրադառնալ Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, բանագնացներին, մասնավորապես արդեն գիտենք, որ Թուրքիան ընտրել է իր այսպես արդեն տարիների փորձ ունեցող բանագնացի, որը երկար տարիներ Ամերիկայում աշխատել է Թուրքիայի դեսպան, նաև աչքի ընկել իր հայատյաց քաղաքականությամբ, մենք որպես հայկական կողմից բանագնաց ընտրել ենք Ռուբեն Ռուբինյանին, ինչ նախ տարիքային առումով Ռուբեն Ռուբինյանը շատ երիտասարդ է, միայն նրա տարիքը ունի Թուրքիայի բնագնացը փորձ այդ տարիքի, կխնդրեմ ներկայացնեք, արդյոք կան այստեղ ռիսկեր, և երկրորդը շատ է խոսվում, որ չպետք է քննադատել, այլ փորձել խորհուրդներով հանդես գալ, արդյոք դուք պատրաստ եք խորհուրդներով հանդես գալ, խորհուրդներ տալ Ռուբեն Ռուբինյանին, և արդյոք ինչ եք կարծում, քանի որ ավելի երևի մոտ շփումներ կան որպես պատգամավորներ, նա պատրաստ է ընդունել խորհուրդներ։ Նայք, իրականում գիտեք, ովքեր որ մի քիչ ավելի Թուրքիայի հետ շփվել են, քլչի գործունեությունը հատկապես շատ լավ կարող են հիշել 2015 թվականին, այն ահռելի ճնշումը, որ կար և Հայաստանի պետության կողմից, հայկական լոբիստական կազմակերպությունների, Ամերիկայի հայդատի հանձնախմբի կողմից, ուղղակի պետք է մտաբերել, և ինչպես էր քլչը իր դիվանագիտական անձնակազմով փորձում դիմագրավել այդ ամենին։ Լրիվ կարելի է կիսել, այսինքն հիմա այս երեք օրը հանրության տարբեր շրջանակներից այդ մտահոգությունները կան, փորձառության պակասությունը, նաև մտայնությունները, որով սկսվելու են բանակցություններ։ Ռուբեն Ռուբինյանը միջազգային հարաբերությունների ֆակուլտետում ուսանած ժամանակ, եթե հարցնեք դասախոսներին, իր մոտեցումները կպատկերացնեք, բայց կա մի առանձնահատկություն, նայեք, իրականում բանակցություններ հայ-թուրքական հիմա տեղի չեն ունենում, հիմա Թուրքիան օրակարգն է պարտադրում Հայաստանին, եթե համաձայնություններով են լինում, նույնիսկ ֆուտբոլային դիվանագիտության, համատեղ լինում է հայտարարություն, համատեղ քայլերն են հրապարակվում, բայց ինչ կատարվեց, Չավուշօղլուն Թուրքիայի խորհրդարանում բիջեի քննարկման ժամանակ ասում է սա, դրանից հետո Հայաստանը ողջունում է, թե մենք բանագնաց ենք պատրաստ, ուրբաթորը Չավուշօղլուն ասում է, ինչ որ երկրի մայրաքաղաք են որոշելու, որտեղ հանդիպելու են, ճանապարհային քարտեզ են կազմելու, սա են անելու, Հայաստանը դեռ լռում է, շաբաթ երեկոյան ժամը 7:30-ի կողմերը, իբր թե ԶԼՄ-ների հարցերին պատասխան, մենակ ասում են Ռուբեն Ռուբինյանն է բանագնաց։ Ինչ վերաբերվում է Արսեն Խառատյանի առաջարկներ, ավելի լավ է լռենք, որտեղ ցանկնել, որ հրապարակվեց առնվազն Ժիրալի Բարիտյանի անունը, լրագրողների վերջին օրերին հատկապես շատ հայտնի դարձավ այստեղ։ Իսկ դուք պատրաստ եք խորհուրդներ տալ, այնուամենայնիվ, եթե իրավիճակը այսպիսին է և հստակ է, որ և արդյոք պատրաստ է Ռուբեն Ռուբինյանը ընդունել խորհուրդներ։ Իրականում ես կուզենայի նշանակման, բուն նշանակման մասին խոսել, այս իշխանությունների կողմից նման նշանակումները պատահականություն չեն, որովհետև վերջիներս առաջնորդվում են ոչ թե որքան պրոֆեսիոնալ այնքան լավ, այլ որքան մերունքական, այսինքն կարևոր չէ ինչքան պրոֆեսիոնալ է, կարևոր է մեր թիմից և լոյալ ինչ-որ մեկը լինի, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպանը նշանակվում է մարդ, ով ուղղակի անգլերեն գիտի, այս տրամաբանության մեջ էլ Թուրքիայի հետ մեր բանակցությունը նշանակվում է մարդ, ով ենթադրաբար թուրքերեն գիտի, այսինքն այնքան պրիմիտիվ են նույնիսկ նշանակումների հիմքերն ու տրամաբանությունը, որ ավելորդ քննարկման առարկա չի կարող լինել, բայց բուն գործընթացի մասին, իշխանությունները շարունակաբար փորձում են ներկայացնել, որ որևէ նախապայմանի մասին խոսք լինել չի կարող, մինչդեռ թուրքական կողմը մի անգամ չէ, որ հայտարարել է իր նախապայմանների մասին, և այստեղ մենք լրջագույն խնդիր ունենք և հարցականի տակ է դրված ընդհանրապես Արցախյան հակամարտության հետագա կարգավորումը և խաղաղբանակցությունների շարունակականությունը, ինչպես նաև այսպես կոչված Թուրքիայի և Ադրբեջանի կողմից շարունակաբար հորճորչվող Զանգեզուրի միջանցքը։ Այսինքն այս երկու խնդիրների հետ կապված մենք լրջագույն հարցերի առջև ենք կանգնած, և նաիվ պետք է լինել այս պահին, որ կարծել, որ թուրքական կողմը առանց որևէ նախապայմանների այս պահին մտնելու է բանակցությունների մեջ, երբ մենք դեռևս 2009-10-ին հաղթող կողմ էինք և չկարողացանք խուսափել նրանից, որ ի վերջո առանց նախապայմանների շարունակվեր հարաբերությունների վերա
վերականգնումը, ապա հիմա որպես պարտված կողմ դժվար է պատկերացնել, որ թուրքական կողմը ավելի մեծ ճնշումների չի գործածելու։ Եվ ի վերջո Թուրքիան նաև հայտարարում է, որ իրենք սինխրոն են աշխատում Ադրբեջանի հետ։ Հետևաբար, այնպես չի, որ բարի կամքի դրսևորում է լինելու այն, որ տնտեսական հարաբերությունների վերականգնում է լինելու, երկաթգծի վերականգնում է լինելու, այսինքն Թուրքիան չի քնում վերկենու մտածելով, թե ինչ լավ բան կարող է անել հայկական կողմի համար։ Ցանկացած քայլ, որ կլինի ենթադրաբար որևէ տնտեսական օգուտով Հայաստանի համար, իր մեջ շատ ավելի խորքային վտանգներ եւ նոր զիջումներ է ենթադրում։ Նույնիսկ տնտեսական օգուտի մասին խոսելիս պետք է հասկանալ, որ Հայաստանն առհասարակ դեռևս պատրաստ չէ տնտեսական այն հնարավոր զարգացումներին, որ կարող է լինել հայ-թուրքական հարաբերությունների վերականգնման արդյունքում։ Իսկ խորհուրդներ տալ մարդկանց, ովքեր ոչ խորհուրդ լսել գիտեն, ոչ էլ ընդհանրապես ցանկանում են առաջնորդվել դրանում, ես կարծում եմ իմաստ չունի, միայն այն հանգամանքը, որ մենք այսօր փորձեցինք բացահայտել, մեկ տարի շարունակ ես չգիտեի, թե ինչ պատճառով ես չեմ կարողանում Գորիս կապան այդ ճանապարհները հատել, ես չգիտեի այդ ճանապարհն անցնելուց ինչի պետք է ես անցնեմ ադրբեջանցի զինվորի կողքով, եւ մեկ տարի շարունակ մենք հարցեր ենք տվել, եւ միայն այսօր ենք հասկանում, որ գոյություն ուներ երկու երկրների պաշտպանության գերատեսչությունների ղեկավարների միջև ստորագրված փաստաթուղթ։ Այսինքն մարդիկ, եթե շարունակաբար թաքցնում են ոչ միայն քաղաքական, հա, ընդդիմությունից եւ այլն, այլ ժողովրդից, թե ռեալ ինչ բանակցություններ են տեղի ունենում, ինչ խորհրդի մասին առհասարակ կարող է խոսքը լինել։ Եվ հետո ի վերջո իրենք այն մարդիկ են, ովքեր ցանկացած այս պահին զիջումների պատրաստ են միայն այսպես կոչված հայ-թուրքական հարաբերությունների վերականգնումը տեսնեն։ Այլ հարցեր։ Խնդրեմ, Նարեկ Կիրակոսյան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ձեր պատասխանից այնուհանդերձ բարձ չեղավ դաշնակցությունը, որպես քաղաքական ուժ պատրաստ է օգնել իշխանությանը ԿՊ-ի